Բարիերեքո սիրելի հեռուստատեսի տող, այսօրվա իմ հյուրն է տաղանդավոր դերասան եւ երգիչ եւ իմ լավ ընկեր Մարկ Ալեքսը։ Ողջույն ընկերս։ Ողջույն Մհեր ջան, ողջույն։ Շնորհակալ եմ, որ այսօրվա իմ հյուրն ես եւ մենք կարող ենք անկեղծ զրուցել։ Շնորհակալ եմ հրավերի համար, ես միշտ անկեղծ եմ։ Ինչ շատ է դուր գալիս քո անկեղծ լինելը եւ ինչքան ես քեզ տեսել եմ թե բեմում, թե քո գործունեության ժամանակ, անկեղծությունը բխում է քեզանից։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Դե ես կարծում եմ, որ առհասարակ արտիստը, արվեստի մարդը պիտի անկեղծ լինի եւ ազնիվ լինի։ Հենց ազնվությունն է բերում այն կետին, որին պիտի հասնի իրական արտիստը։ Առանց անկեղծության դա անհնար չի։ Այդ շինծու, արհեստական, ոչ բնական, այսինքն երբ արվեստը դառնում արդեն ոչ օրգանիկ արտիստի հետ, դառնում է գրեհիկ։ Ես դա նաև հանդիսատեսի կողմից զգացվում է, արտիստը անկեղծ է, թե ոչ բեմում։ Միանշանակ, միանշանակ։ Դա հենց հոգուց եկած այդ անկեղծությունն է, որովհետև դա այդ աստվածատուր է, այդ տաղանդը հենց այնպես չի տրվում եւ ամեն մեկին չի տրվում։ Դա հենց այդ հոգու, այդ կոնկրետ այդ հոգու տիրոջն է դա տրվում։ Այո, այո, ճիշտ ես։ Միջդեռ մենք հենց դեռ կխոսենք քո ստեղծագործական աշխատանքին, ուզում եմ պատմես քո կենսագրությունը, արմատներով որտեղից ես, դերասան ես, բայց երգում ես նաեւ, ո՞նց է ստացվել դա քեզ մոտ։ Պիտի ասեմ, որ ես ծնվել եմ Լենինականում, Գյումրիում չէ։ Գյումրիում չէ, Լենինականում, որովհետև այդ Գյումրի բարի հետ կապված, հետո քեզ կասեմ դա երկար թեմա, չեմ համակերպվում։ Եթերում չես ասի դա։ Հենց եթերում էլ ասա։ Դե դա Գյումրուկ, դա թուրքական բարը, որը ինձ շատ խորթ է, առհասարակ կապված այդ հետ։ Գյումրուկ։ Գյումրուկ։ Հա, ես տակայ վերսիա եւ ինձ ավելի հոգեհարազատը Լենինականը, որովհետեւ ես ակոյ պանյեց Լենինականսկա ինտելիգենցիա։ Օկեյ։ Եվ ծնվել եմ Լենինականում երաժիշտների ընտանիքում, բազմիցս պատմել եմ հարցազրույցների ժամանակ, այդ շատ փոքրիկ պատմությունը, որ ասում են ո՞նց եղավ, որ երգում ես։ Պապիկս ուրեմն շեփոր էր նվագում, մեծ հորեղբայրս եւս շեփոր էր նվագում, հայրս սաքսոֆոն, հորակույրս դաշնամուր, փոքր հորեղբայրս կլարնետ, տատիկս էլ դհոլ էր խփում։ Մայրս նվագում է դաշնամուր, դաշնակահար է մանկավարժը, երգել է դասական երգչախմբերում, Նյու Յորք, մինչև Կարնեգի Հոլ։ Ես այլ տարբերակ չունեի պարզապես երաժշտության ուղին չբռնելու, որովհետև ես երևի թե այն բացառիկ մարդկանցից եմ, որ ես չեմ ընտրել իմ մասնագիտությունը, իմ մասնագիտությունն է ինձ ընտրել։ Դե ծնվել ես երաժիշտների ստեղծագործների ընտանիքում, մի հատ էլ ուրիշ գործով զբաղվել։ Չէ, ուրիշ գործի խնդիր չէր, ես ինչի, ես գնացի թատերական ինստիտուտ։ Ինչու՞։ Այսինքն ես ուզում էի դառնալ դերասան։ Ես 9 տարեկանից արդեն սիրահարված էի երաժշտությանը եւ բեմին, բայց դեռ այդ կասուկամի մեջ էի, մտածում էի, հա, թատրոն, թե երաժշտություն, բայց ես երկրորդ կուրսում արդեն հասկացա, ես սկսել եմ Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնից, Լենինականի։ Հա, Լենինականի։ Եվ աշխատել եմ 13 տարեկանից աշխատում եմ, արդեն աշխատում եմ ժամանցային վայրում, այն ժամանակ դա այսքան շատ չէին, հիմնականում ռեստորաններ էին, կլաբեր այդքան չկային։ Բայց երկրորդ կուրսում հասկացա, որ չէ, երաժշտությունը ինձ տարավ անմնացորդ։ Ավելի, հա, ձգեց։ Որովհետև այսպես թե այնպես հոր դոմինանտան ուժեղ է լինում։ Այո, այո։ Բայց մամայի կողմից էլ այդ երաժշտական գենը կար։ Այնպես որ երաժշտությունը ինձ տարավ անմնացորդ ու էլ հետ չբերեց։ Թատրոն։ Չէ, հա, թատրոնը հետ չբերեց։ Թատրոնը շատ սիրում եմ, բայց երաժշտությամբ ապրում եմ։ Սրանք շատ տարբեր բաներ են։ Ես ամուսնացել եմ երաժշտության հետ։ Հետաքրքիր է։ Ես գիտեմ քո կատարումները, տեսել եմ, դու երգում ես բազմաթիվ համաշխարհային հիտեր։ Երգում ես երգեր, որոնք որ շատ սիրված են տարբեր ազգերի կողմից, եւ ես տեսել եմ, թե դու ոնց ես այդ երգերը փորձում ներկայացնես հայ հանդիսատեսին։ Ինչպես է արձագանք է ստանում, երբ որ կատարում ես համաշխարհային հիտեր եւ մեր հայ հանդիսատեսից ինչ արձագանքներ են։ Մեր շատ տարբեր, շատ տարբեր։ Հիմնականում լավ, դրական հիմնականում, հա, որովհետեւ այն մի հատվածը, որ լռում է, հասկանում է, որ կարծիք չի կարողանում ասի, դա միայն այն պատճառը, որ ինքը տեղյակ չի համաշխարհային երաժշտությունից։ Հա։
այսինքն այստեղ նաև ճաշակի խնդիր կա։ Այո, այո։ Ես չէի կարող այլ կերպ ապրել, ստեղծագործել, որովհետև ես մեծացել եմ, էլի եմ կրկնում երաժիշտների ընտանիքում, ու քանի որ ես փոքրուց չէի սիրում գիշերները քնել, ես գիշերային մարդ եմ, մայրս մինչև հիմա պատմում է, որ հորս կանչում էր, ու ասում էր, արի նվագի թող քնի։ Դե ես այդ ժամանակ երևի չգիտեմ, մի քանի ամսական էի, հայրս սաքսոֆոնով նվագում էր Գերշվինի հայտնի ստեղծագործությունը Summertime. Summertime. Ու ես քնում եմ։ Այսինքն այդ մեծացել ես պաստոր, այդ տարիքից ինձ դա Կաթիլայինի պես այդ երաժշտությունը տվել են։ Հա։ Այսինքն, չգիտեմ, այդ ժամանակ Billy Holiday, Oscar Peterson, Ella Fitzgerald, Bessie Smith, այսինքն այդ են երկիչ երգչուհիներ, ովքեր մարդիկ կան մեծ տարիքով չգիտեն։ Հա, բայց 9 տարեկանում սիրահարվեցի Michael Jackson-ին, երբ որ եղբայրս Լեհաստանից բերեց Bad ալբոմը, իմ ամենամեծ ոգեշնչումն ա եղել Michael Jackson, հետո Whitney Houston, հետո այն մնացած մեծ-մեծ արտիստները, սա է իրականությունը։ Հենց այդ պատճառով ես ընտրել, որովհետև այստեղ երաժշտական մտածողության խնդիր կա, երաժշտական մտածողությունը երբ լինում է ոչ հայկական, մարդիկ երգում են արտասամանյան ռեպերտուար։ Ահա։ Հա։ Ես չեմ երգում հայերեն, ես չեմ երգում ռուսերեն, որովհետև այստեղ ինքնազգացողության խնդիր կա, այստեղ լեզվի խնդիր կա։ Հա, շատ լավ տիրապետում եմ ռուսերենին, ռուսական դպրոցում սովորել։ Դու շատ լավ գիտես։ Երևի խոսում ես։ Հա, բայց եւ այնպես երաժշտական մտածողությունս ռուսական չէ, հայկական չէ։ Իսկ էլի վերադառնամ հին ասացից, արվեստի մարդը պիտի ազնիվ լինի։ Այո, իմիան։ Եթե դա քո սրտից չի գալիս, եթե քո հոգուց չի գալիս, ավելի լավ է դա չանես։ Միանշանակ ճիշտ է։ Ինչ անշանակում հասարակությունը դա ա ուզում։ Չէ, հասարակությունը դա չի կարող ուզել, որովհետև արվեստագետի, արտիստի խնդիրը հասարակությունը կրթելն է։ Միանշանակ։ Արվեստագետը ուսուցիչ է։ Ինքը պատասխանատու է մարդկանց ճաշակի համար։ Հաճախ համեմատում եմ, ես հաճախ համեմատում եմ բժշկությունն ու արվեստը, բժիշկներին եւ արվեստագետներին, որովհետեւ այս դեպքում երբ մարդը բժիշկները կոնկրետ խնդիր ունեն մարդու կյանքի հետ, կռիվ են տալիս կյանքի հետ, նույն ձև նույն կերպով արվեստագետներն են կռիվ տալիս մարդու հոգե տեսակը կրթելու, հոգեվոր արժեքների մասին է խոսքը, որովհետեւ երաժշտության ուժը ինքը բացարձակ ֆանտաստիկ ուժ է։ Երաժշտությունը ազդում է մարդու յենթագիտակցության վրա, մտածելակերպի վրա, հոգեկերտվածքի վրա, ճաշակի վրա, զարգացման ամեն ինչի վրա։ Վերջերս շատ եմ նայում Նատալիա Չերնիգովսկայի նեյրոբիոլոգ, ինքն նեյրոխիրուրգ եւ գիտնական Նատալիա Չերնիգովսկայի, Տատյանա Չերնիգովսկայի, Տատյանա Չերնիգովսկայի, ով շատ ճիշտ պատմում է երաժշտության ուժը։ Ծնվելուց պետք է դաստիարակել։ Կապչունի երաժիշտ կդառնա, թե չէ։ Ոչ, հա, երաժշտությունը փոքրից պիտի սերմանել։ Հա, սերմանել, որովհետև դա շատ մեծ կարևոր նշանակություն ունի մարդու մարդարածի զարգացման։ Միանշանակ։ Եվ միանշանակ դու ճիշտ ես։ Սա իրականությունը։ Ինչն է խնդիրը, որ օրինակ հայ հասարակությունը կամ հանդիսատես ենթադրենք, խոսքը չի գնում բոլորի մասին, իհարկե, մենք ընդհանուր ենք խոսում, հա, որոնք որ նախընտրում են ավելի այնպիսի երաժշտություն, որի ժամանակ կարելի է թուրքական շարժումներով խաղեր տալ, սենց վիճակներ լինի, եւ դրա հետ միասին կապչունի ինչ է հնչում, ենքա որ մի բան հնչի, ինքը բարի, չգիտեմ, ուրախանա, մի քիչ էլ քեֆը լավ լինի, ի՞նչ խնդիր կա։ Այսինքն հանդիսատեսը ինչի է նախընտրում երաժշտություն, որտեղ կան պանդր ընդիհ ընդի պանդր շնտյուր թուրքական բաներ, ինչու՞։ Որովհետև սա շատ ցավոտ թեմա է եւ ես իմ ամբողջ կյանքի կռիվն եմ, հա, որովհետև սրա վրա աշխատում են ինստիտուտներ, սա մի օրում չի եղել, այս դեգրադացիան, որը կա հասարակության մոտ, սա այդ արժեհամակարգի բացակայության, արժեքների գահավիժման խնդիրն է, երբ ռեստորանային երկիչները բարձանում են բեմ, բեմի երկիչները իջնում են ռեստորան։ Չնայած բեմի երկիչներից երևի թե մեծ մասը մեղավորը, իրենց մեծ մեղքի բաժինը ունեն, որովհետև դավաճանությունը սկսում է մշակույթից։ Իսկ այդ մարդիկ ինձ համար դավաճաններ են։ Ես չեմ ուզում անուններ տալ, բայց իրենք էլ գիտեն։ Այո, դուք կարծիք ես այդ ինչ։ Իրենք շատ լավ գիտեն, որ դավաճաններ են, որովհետև վաճառվող տեսակներին չեմ սիրում։ Չի կարելի վաճառել արվեստը, չի կարելի վաճառել երաժշտությունը, չի կարելի բերել մցնել
կենցաղ։ Ո՞վ է ասել, որ ռեստորանում չի կարող լինել որակյալ 6-ը, որակյալ 6-ը, դե 6-ը դա ընդամենը ընդ ընդ ռիթմիկ պատկերն է, մենք դրա մասին շատ լավ գիտենք։ Այո, այո։ Մատուցման ձևի մասին է, հա, այստեղ խոսքը նաև։ Եվ դա շատ վաղուց սկսվեց, այսինքն այդ էժանագին այդ կլկլոցները, դեռ 90-ականներին, չեմ ուզում անունը տամ, այդ հայկական տեքստերը գրող թուրքական երգերի վրա եւ կերցնողները խախտված գանգի ձևերով, հա, ինչ որ անհասկանալի, նիսուրազնիկա գիտը կարակացիցի։ Ուհ։ Իսկ հասարակությունը մեղավոր չի։ Հասարակությունը պիտի կրթել։ Կրթել, եթե չեն կրթվում, իրանք ինքնա կրթվում։ Իհարկե։ Լավ, ինչու՞ է մենք։ Չեն կրթվում։ Հա։ Արվեստի մասով չեն կրթվում։ Հա, չեն կրթվում։ Եվ սրա վրա աշխատում են ինստիտուտներ։ Ասում են հասարակությունը դա է ուզում, հասարակությունը դա է տվել, հասարակությունը դա չի ուզում։ Լավ, իսկ միգուցե հասարակությունը սիրում է այդ թուրքական վիճակները։ Դե արդեն այնպես են արել, որ արդեն սիրում է։ Չէ, եթե ես օրինակ հիմա դուրս գամ Երկեն Բաբաջանյան, օրինակ եմ ասում, այդքան կարող է այսօրվա իրականության մեջ այդքան չլինի ողջունել ողջուն վիճակ, ինչքան ես օրինակ եմ ասում, հենց ասեմ, ահա ինչ-ինչ թուրքական մոտիվներով ինչ-որ բաներ ասեմ, եւ օս եւ հայերեն։ Եւ հայերեն լեզու։ Եվ այստեղ հայերենի մասին, իհարկե։ Այստեղ նաեւ օրինակ եմ ելում թուրքական մոտիվների վրա։ Դե այստեղ մեր հասարակությունը սիրում թուրքականը։ Դե սա շատ ծավալուն թեմա է։ Ես չեմ Գյումրի բարը թուրքական է, ասացիր։ Ես անկեղծ առաջին անգամ եմ լսում, ուզում եմ դրա մասին։ Ես էլ եմ լսելուց շոկահարվել եւ առհասարակ այդ թուրքական բարերը մեր լեքսիկոնի մեջ շատ կան։ Շատ-շատ կան։ Ինչու՞, որովհետեւ թուրքերն են հարևանը, դա է պատճառը։ Վրացիներն են մեր հարևանները։ Իրանն էլ է մեր հարևանը։ Ուրեմն 15 թվականին ես շատ չենքան չեմ սիրում այս թեման, բայց պիտի խոսեմ սրա մասին։ Մենք խոսում ենք մարդ անկեղծ։ Հա։ Սա անկեղծ զրույց է։ Չեմ կարող անկեղծ չլինել։ Ես ուզում եմ, որ դու լինես անկեղծ, քանի որ ես դա իմ համար շատ կարևոր է, եւ նույն մեր հերոստատիտողը անկեղծության այսօր խնդիր կա։ Կեղծավորությունը անքան շատ է, որ անկեղծությունը պետք է բարձրացնեն։ Դե տեսեք, ուրեմն 15 թվականին, երբ Թուրքը որոշեց հային կոտորել, իր խնդիրը միայն ֆիզիկապես հային բնաջնջելը չէր։ Ինքը պիտի հայից գողանար նաև հայու գենը, որովհետև ով է թուրքը, սելջուկ։ Շատ տարբեր ազգերից սերված ինչ որ անհասկանալի մի երևույթ, ով բարբարոսաբար ոչ միայն կոտորեց միլիոն ու կես հայերի, բռնաբարեց հազարավոր կանանց եւ աղջիկներին 15 թվականին, երբ այդ փախի ժամանակ, երբ այդ կանայք ու աղջիկները ծրվեցին հայաստանյան տարբեր մարզերում եւ քաղաքներում, շատերը լույս աշխարհ բերեցին այդ երեխաներին։ Սերունդը հետո այդ երեխաներից հետո ծնում է։ Այսինքն, եթե մենք հիմա ամենաչոր հաշվարկով ես ամեն ինչին նայենք, ինչքան է անցել եղեռնից, երևի թե 108-109 տարի միջին հաշվարկով, այսինքն այն մարդիկ, ովքեր թուրքի գեն են կրում իրենց մեջ, իրենք հիմա ապրում են մեր կողքին, եւ հնարավոր է իրենք էլ չգիտեն, որովհետեւ այդ կանայք, էլի եմ ասում, իրենք շատերը ինքնասպան եղան, շատերը եւ այլն, բայց սերունդները մնացին։ Իհարկե։ Եվ մենք հիմա այսօր ապրում ենք կոնկրետ այդ թորների եւ ծորների հետ այդ բռնաբարված կանանց։ Եվ սա շատ վտանգավոր բան է, որովհետեւ ես միշտ ասում, սա միայն արվեստի մարդկանց չի վերաբերում։ Եթե դու լսում ես մուղամ, եւ դա քեզ դուր է գալիս, ուրեմն դա քո արյան մեջ կա։ Կա։ Դա քո կանչն է։ Ես երբ լսում եմ ենթադրենք Շերամ, շատ եմ սիրում Սիրուշոյի ալբոմը, ֆանտաստիկ կուլտուրա ունեցող երգչուհի է Սիրուշան։ Եւ ես 20 քանի տարեկան էի այդ ժամանակ, ես Благодаря Սիրուշո այդ հրաշք մատուցելու ձևը երբ լսեցի, ես հասկացա, որ Շերամ երբեք չէի լսել։ Իմը Կոմիտասն է, դասականն է։ Ես հուզվում եմ այդ երաժշտությունից։ Ինձ հուզում է Շերամը, ինձ հուզում է գուսանականը, ինձ հուզում է իմ մաքուր հայկական ժողովը։ Բայց ոչ թուրքականը։ Չեմ կարողանում, դա խորթ է։ Հույսերը չենք կորցնում, օպտիմիստ ենք, լցում ենք օպտիմիզմով, եւ ուզում եմ հասկանամ, ինչ ստեղծագործական աշխատանքներ ունես դու, ինչ ես պլանավորում անես։ Պլանավորում ես թե դու այստեղ ստեղծագործես քո հայրենիքում, թե պլանավորում ես գնալ այլ երկիր այնտեղ ստեղծագործել, քանի որ դու այնքան տաղանդավոր մարդ ես, ես այնքան տեսել եմ շատ քո կատարումները, որ ուզում եմ հասկանամ քո անելիքները։ Ես վաղուց արդեն մի քանի տարի աշխատում եմ ժամանցային վայրերում։
երգում եմ այն երաժշտությունը, որը ես եմ լսում, սիրում։ Հիմա ոչ մի լուրջ բան չեմ պլանավորում, որովհետև մտածում եմ, այսինքն ունեմ իդեաներ, բայց դեռ չեմ պլանավորում, քանի որ միշտ ոգեշնչվել եմ 30-ական, 40-ական Նյու Յորքից։ Դա իմ կերպարից էլ է կարելի հասկանալ, այդ գանգստերները, չէ՞։ Այո, շատ սիրուն կերպար ունես։ Նյու Յորք, Club Cotton, Club Savoy, Billy Holiday, ասենք չգիտեմ այնտեղ, Dina Washington, և տենց շատ կուզենայի ալբոմ թողարկել Ոսկե Ֆոնդի ջազային ստեղծագործությունների մի 10-11 իմ ամենասիրած ստեղծագործություններից։ Ես լսել եմ, դու ինչպես ես ջազ երգում, դա կամ բլյուզ, կամ սոուլ, քո կատարումները։ Դա իմ հոգու մասնիկն է։ Ես գոսպել եմ շատ սիրում, ես բլյուզ եմ շատ սիրում, իսկ տեսնա։ Մի խոսքով, տեսնեմ Աստված առաջ, եթե լավ լինի, միգուցե, միգուցե։ Իսկ կուզեիր ստեղծագործել Միացյալ Նահանգներում։ Իհարկե։ Իհարկե, այնտեղ քո իհարկե ջազի հայրենիքն է։ Մի այլ ձև կընդունվեն։ Չէ, ես անպայման կլինեմ Միացյալ Նահանգներում, անպայման, որովհետև ես պերֆեկցիոնիստ եմ։ Ես մաքսիմալիստ եմ, առավել ես ինչ վերաբերում արվեստին եւ երաժշտությանը, դա բացարձակապես պիտի, ես գիտեմ, որ 100%-ով չի լինում, բայց այդ ձգտումը պիտի լինի, գոնե հասցնել 99-ի։ Ես շատ կուզենայի գնալ Ամերիկայի շատ են հայտնի բապտիստական եւ եվանգելիստական եկեղեցիները, որտեղ գոսպելներ են երգում, մի խոսքով գնալ կլաբեր, Նյու Յորքյան ջազ կլաբեր, շփվել ջազմենների հետ, ջազ մաստերների հետ, որովհետեւ այդ երաժշտությունը շատ ծավալուն երաժշտություն է, չնայած ես բավականին ինֆորմացված եմ եւ տանը գրականությունն եմ երաժշտական եւ ունեմ նաեւ շատ թանկ DVD, ինձ համար թանկ 7 ժամանոց, որը խոսում է ջազի արմատների իստոկների մասին, հա, երբ է ծնվել եւ այլն։ Այո, որներից որ։ Հա, The Spirituals-ից եկած։ Էնպես որ հույս ունենանք, որ մի օր այդպես էլ կլինի։ Ես վստահ եմ, որ դու այնպեսի հաջողություն ես գրանցելու, երբ որ գտնվես օրինակ այլ երկրներում, որտեղ քո կատարումները, քո մոտեցումը, հա, երկին, soul, blues երկին, jazz երկին, երաժշտությանը ունելու է միանշանակ հաջողություններ։ Վստահ եմ, պրոստը շատ ցավում եմ ուղղակի, որ քո պես տաղանդավոր մարդը պետք է գտնի իր հանգրվանը, ասենց ասած, հա, այն երկրում, արտ երկրում։ Այսօր իրականության մեջ խոսում էի մի մարդու հետ, ասում էի, ինչու են մեր հայ արտիստները, հայ երգիչները, դերասանները, կամ չգիտեմ, մշակույթի ոլորտի մարդիկ, հա, որոնք երևացող են, ինչու են իրանք լքում իրենց հայրենիքը, եւ ինչու է այլ երկրներում ստանում այդ հայ մարդը մեծարում, իսկ իր երկրում չի ստանում այդ մեծարումը, ի՞նչն է խնդիրը։ Սա եւս մենտալիտետն է, սա եւս գենետիկան է, սա փոխել հնարավոր չի։ Բրայան Մքնայթը, իմ ամենասիրած երգիչներից մեկը, 2000-ականներին արեց լեգենդար երգ, այսկապես այդ բառը շատ տեղին եմ ասում, լեգենդար երգչուհի Էլվինա Մակարյանի tribute-ը։ Ես չեմ իմացել դրա մասին։ Կա YouTube-ում, կա, ես անպայման քեզ կուղարկեմ։ Բրայան Մքնայթը։ Այո։ Brian McKnight-ը, Էլվինա Մակարյանի tribute-ը, եւ սկսում է հենց մայրամուտը նվագելով ակորդները։ Ու փշաքաղվում ես որպես հայ ազգի ներկայացուցիչ, որովհետեւ ես վստահ եմ, որ ես զտարյուն հայ եմ, որովհետեւ ես գիտեմ, դա փորձված բան է։ Այդ հենց այդ մուղամի մասին, որ մի քիչ առաջ խոսում էինք, այդ մուղամը միացրու ու կհասկանաս այդ մարդու DNA-ն։ Եթե դուրն եկավ, ուրեմն մի բան են չի, եթե չէ, ոչ։ Այսինքն, սա նորություն չի, դա միշտ է այդպես եղել։ Մարդիկ գնում են, որովհետև շատերը վախենում են չհասկացված լինելուց հասարակության կողմից։ Ես երբեք չեմ վախեցել չհասկացված լինելուց։ Պարզապես քո գործն է սարը։ Եվ ասեմ ավելին, ուրախացել եմ, որ այդ տվյալ հասարակության շերտի կողմից ես չհասկացված եմ, որովհետև եթե իրենք ինձ հասկանային, կնշանակեր ես կլինեի իրենցից մեկը։ Հա, որովհետև այս կյանքում գրադացիաներ գոյություն ունեն, հա, ես արիստոկրատ, ինտելիգենցիա, պլեբեի, ի քաշելենիո բնության մեջ է այդպես է, հա, վատը միշտ շատ է լինում։ Պարզապես մենք պիտի կարողանանք այդ թելը գտնենք,
այդ ուժերին գտնենք, այն ճիշտ մտածող մարդկանց, ովքեր չեն վախենում եւ չեն փախնում եւ պայքարում են մինչեւ վերջ, որպեսզի կարողանան գոնե մի քիչ ասենք շտկենք, հա, էլի թող տոկոսային հարաբերությունով լավը այդքան չլինի, բայց գոնե այսքան վատ չլինի։ Հա, ես օրինակ վստահ եմ, որ դու եթե երբ որ հայտնվես այլ երկրում երաժշտական աշխարհի մեջ, արտասահմանյան շոու բիզնեսի մեջ, քեզ այսպես վերցնելու են ու պահեն։ Եվ ես վստահ եմ, որ գալու է այդ օրը, երբ որ դու շատ այսպես օպա, մի հատ ինչ-որ հայտնվելու ես համաշխարհային աստղերի կողքը, եւ այնպեսի կատարումներ ստանում ես, այստեղ հալելույա, հալելույա։ Եվ այստեղ քեզ ով օրինակ ասում է, չգիտեմ, նապուստիմ, չեն հասկանում օրինակ, հա, այս մարդը ինչ է երգում։ Ախր դու երգում ես այնքան բան, օրինակ չեն կարա կարող, թուրքի թրքական երաժշտության սերեն։ Ես ասել եմ, բայց իրանք էլ ասել են, հո, մեր հայնա, մեր հայնա, հլա նայեք, մեր հայնա։ Հա, այդպես է լինելու, հա։ Խի, ինչու է այդ գաղափարը, գնա մերի, արի սիրեմ։ Այ, ինչու է մեր ազգի մոտ։ Ոտ նա այդ ամտոչկը։ Նա այդ ամտոչկը։ Գնա մերի, արի սիրեմ։ Всё, այսինքն պրորոք ստայում այդ ամտոչկը։ Դա, մենք դեռ ոչ թե այս վերջերս, երբ տենց պիրիոդ եղավ, հիմնականում պանդեմիայից հետո շատ դժվար ժամանակաշրջան սկսվեց իմ կյանքում եւ շատ դռներ սկսեցին իմ դիմաց փակել։ Եվ ոմանք բացատրում էին, ինչու, ոմանք չէին բացատրում ինչու, ես արդեն լուր հասկանում էի ինչու, որովհետեւ ես չէի ինտեգրվում։ Շատ լավ էս երգում եղբայրս, շատ կեր բանը, շատ սիրուն է։ Մասան ուրիշ բան է։ Իմ մասան ուզում է դա ուզում։ Կներես, ես էլ ասում եմ, ինտելիգենտ նպաչիխովսկի в сторонке, հա, ասում եի, օքեյ, խնդիր չկա։ Եվ ես վերջերս ընկերներից մեկին էի պատմում, ասում եի, լսի, գալու եմ մի ժամանակ, որ ես կոնյակով ու բամբաներկայով մտնելու եմ բոլոր այն տեղերը, որտեղ ցիմը ինձ սկզբալի, որտեղ ու ասել եմ շնորհակալ եմ, որ եթե դուք իմ դեմ չփակեիք այդ դռները, ես երևի թե մնալու էի այդ նույն ամանի մեջ։ Հա, որովհետև արվեստի մարդում ամենասարսափելի բաները դա բանը դա չաճելն է, դեգրադացիան է, հա։ Այո, ահա որ է դա։ Իսկ ես, գիտես, ես չունեմ միլիոնավոր դիտումներ, ես չունեմ 100 հազարավոր լայքեր, բայց ես երևի թե այս կյանքում ունեմ։ Բայց դու ունես այնպիսի ձայն եւ երաժշտական զգացողություն։ Մեր ես ունեմ մի ձեռք բերում այս կյանքում շատ կարևոր, որ շատ որակյալ եւ բանիմաց մարդիկ կուլիսներում ինձ գիտեն եւ իմ կարծիքը իրենց համար կարեւոր է։ Սա իմ կարծիքով շատ մեծ ձեռքբերում է։ Դու գիտես ինչ ձեռքբերում նաեւ ունես, որ դու չես դարձել։ Չէ։ Չես փոխվել։ Չեմ կարող։ Մնացել ես դա մեծ ձեռքբերում։ Չեմ կարող։ Ես չեմ կարող։ Դա ուրեմն մարկը չի լինի։ Ինչքան մենք խոսել ենք շատ անգամ եթերից դուրս, մարկ, միգուցե ռեպերտուար փոխես, մարկ, միգուցե ասել ես ոչ, ու եւ ինձ շատ դուր է գալիս, որ դու այդպես հստակ քո երաժշտական հայացքներն ես տանում առաջ։ Ես չեմ կարող իմ ներքինը դավաճանել։ Ես առհասարակ չեմ տանում դավաճանությունը։ Ցանկացած հարցի շուրջ։ Առավելևս արվեստում։ Նո, չէ։ Ես հասկացա, որ միգուցե ես կլինեի լավ դերասան, բայց ես չէի լինի այնքան լավ, ինչքան կարող էի լինել որպես երգիչ։ Ու ես հասկացա, որ չէ։ Որովհետև ես բեմի հետ դուքով եմ խոսում, ես երաժշտության հետ դուքով եմ խոսում։ Բենե էտա մալիտվա։ Բեմը դա սրբատեղի է, դա սրբավայր է։ Չի կարելի այդ բեմը պղծել։ Չի կարելի այդ բեմի հետ դույով խոսել։ Որովհետև դա բերում է այն ինչի բերեց մեր երկրում։ Այո։ Որտեղ ցանկացած մարդ կարողանում է այսօր ֆանագրամայով, հա, ասենք, չգիտեմ, լավ, ասենք ֆանագրամաներ դնենք մի կողմ, որովհետև ամենօրյա աշխատանք է եւ մարդիկ չեն կարող ժամերով երգերը, ախր կարա լինի ֆանագրամը, բայց լինի այնպես, գոնե երգիչ լինի, որ այդ ֆանագրամն էլ ֆալշ ու ծուրճ լինի։ Դու ինքդ գիտես ինչի մասին ախոս։ Շատ լավ գիտեմ։ Հասկանում ես, այդ չի կարելի երաժշտությունը դնել։ Ես հասկանում եմ, что на той шоу бизнес. Բայց 30%-ը պիտի լինի բիզնես, 70%-ը արվեստ։ Իանշալա։ Հիմա հակառակն է, 30%-ն է արվեստ, 70%-ը բիզնես։ Իսկ սա ինձ համար, չէ, դրա համար ես տենց կակտը պակայ ավտինի։ Պայմանը, եւ ես դրանից չեմ նեղվում, որովհետեւ ես կարծիք արտահայտելու իրավունք եմ վաստակել
եւ անգամ ունեմ գոլեգաներ, ովքեր ասում են, «Օհ, այսօր քեզ հետ ենք աշխատում, այսօր մի քիչ լավ բաներ երկենք, մեզ բան չա չկլնգես»։ Հա, այսինքն իրենք ինձ ընդունում են այնպես, ինչպես եկամ, եւ իրանք էլ շատ լավ գիտեն, որ ես ճիշտ եմ։ Այո, այո։ Պարզապես այդքան ուժեղ չեն, ինչքան ես, որ կարողանան մնալ։ Ես հիացած եմ քո տեսակով, քո մարդ տեսակով, քո երաժիշտ տեսակով, քո վերաբերմունքով մշակույթին, բեմին, երաժշտությանը։ Եվ ես վստահ եմ, Մարկ, եւ գալու է այդ ժամանակը, որ դու հասնելու ես մեծ բարձունքների, բայց ոչ Հայաստանում, այլ ուրիշ արտասահմանյան երկրներում, որտեղ լինելով հայ ներկայացնելու ես քեզ, երկեցողությունդ, կատարումներդ եւ այնտեղ ստանալու ես մեծ այսպես գովերքներ եւ մեծ ծափահարություններ, վերելքներ ես մերալու։ Եվ այդ ժամանակ այն մարդիկ, ովոր կոդեմ փակում են դռները, կամ փակել են, ասել են, իրանք ասել են, «Օ՜, ինքը գիտեք մեզ մոտ աշխատել է, մենք իրան ճանաչում ենք, ինքը մեր հայրն է»։ Ես վստահ եմ, որ այդ օրը գալու է։ Շնորհակալ եմ, թանկագին է, շնորհակալ եմ, եւ ասեմ ավելին, ես այդ յունիշսկի մաքսիմալիզմ, չէ՞, такая вещь есть։ Ես վաղուց դուրս եմ եկել դրանից ու միշտ մտածում եմ, ասում եմ, «Այ մարդ, չեմ ուզում Grammy ունենալ, կամ ես այդքան հանճարեղ չեմ, որ Grammy ինձ տան, բայց գոնե կուզենայի, ասենք Նյու Յորքում երկեի սևամորթների հետ այդ բենդում, այդ կլինի, այդ հաճույքը, այդ բերկրանքը վայելել կլինի։ Եվ ես լինելու եմ այդ դահլիճում, նստեմ եւ ծափարեմ քեզ եւ հիշացնեմ այսօրվա մեր Աստված առաջ, Աստված առաջ։ Շնորհակալ եմ, որ այսօրվա իմ հյուրն էիր։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար, հաճույքով եմ եկել։ Գիտեմ, շնորհակալ եմ անկեղծությանդ համար։ Քեզ մաղթում եմ միայն ու միայն վերերկներ եւ հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Ամեն ոլորտում։ Շնորհակալ եմ։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին՝ Multigrant հյուրանոցային համալիրին եւ Yerevan Dream Cars ընկերությանը։ Այսօրվա իմ հյուրն էր տաղանդավոր դերասան, երգիչ, իմ լավ ընկեր, լավ բարեկամ Մարկ Ալեքսը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։